Սարգսյան, խնդրեի գնահատեիք հանրային լսումները ընդդիմության միասնական ճակատով հանդես գալու համատեքստում։ Դուք տեսաք այդ նշանները։ Դեռևս վաղ է գնահատել իհարկե, որովհետև սա ընդամենը մեկնարկային օրն է, բայց ընդդիմության մոտ ընդհանուր նկատվեց միասնականության կամ համախմբման միտում, որը իհարկե պետք է դրական գնահատել։ Ինչպես է գնահատում այն փաստը, որ ժողովուրդը այսօր մեծ թվով աջակցում է այս գործընթացին։ Դա ինչ որ ստիմուլ կտա։ Առանց ժողովրդական աջակցության ուղղակի չի կարող գործողությունը հաջողությամբ պսակվել։ Ժողովուրդը այսպես թե այնպես պետք է աջակցի, բայց ժողովրդի աջակցությանը պետք է ապավինել բացառապես քաղաքական ուժերի կշռադատված աշխատանքից հետո, որովհետև ժողովուրդը միշտ ցույց է տալիս իր միասնականությունը, իր փողոց եւ հրապարակ դուրս գալը, բայց հետո ժողովուրդը նեղսրտում է, երբ որ գնում է էկրաններից այն կողմ, լսում է, որ հայտարարում են, իբր ժողովուրդը չհավաքվեց։